Տերևս հասունացավ երեկոյի ամենասպասված պահերից մեկը։ Եկեք երկար չսպասացնենք Արմանին եւ Աստղիկին, բոլորս ոտքի վրա, այո, ոտքի վրա, ջերմ բարձր ծափերով սրային գրավիրելու չմոռանանք, որ այս ծափերը պետք է լինեն ամենաբարձրն ու ամենաջերմը։ Դե, եթե պատրաստ ենք, պատրաստ ենք, զարկում ենք ծափեր, ջերմ բարձր ծափերի ներքո սրային գրավիրում պես Արմանին եւ հարսնացու Աստղիկին, բարձր ծափերով ողջունում, շնորհավորում ու մաղթում ենք եւ ճամփություն։ Պարզ է, որ շատ երեցիկ բարյականատեսենք լինելու, հարսանեկան բացի, ավելի բարձր ենք ողջունում։ Բրավո, բրավո, այո, ջեն դաֆարում ծափարությունները, Արման եւ Աստղիկ շատ գեղեցիկ էր, մի տեսակ ոչ ոք չէր շնչում, այդպիսի տպավորություն էր,